սպասում, դուք ասում եք, որ հոգևոր, այսինքն ձեր հոգևոր կյանքը եւ այս վիճակը ձեզ լրիվ գոհացնում է, դուք, բայց եթե շարժումը ձևակերպի Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության հերացման պահանջով է, ո՞վ է այդպիսի բան։ Ես հարցնում եմ։ Ես էլ ձեզ եմ հարցնում։ Չէ, այս դեպքում ես ուզում եմ հարցերի պատասխանները ստանալ, որտեղ նաեւ դա մարդկանց է հետաքրքրում, արդյոք ձևակերպելու է այդ պահանջը կառավարության իշխանության հերացման։ Ես ֆուտբոլիստ եմ եղել ժամանակին։ 10 տարի ֆուտբոլ եմ պարապել։ Արարատ մարզադպրոցի միջավայրից ողջունում եմ իմ ֆուտբոլային ընկերներին։ Շատ մեծ կան, այստեղ էլ կան։ 10 տարի։ Մենք երբեք չենք մտածում, թե ասենք մրցույթներից առաջ թե մեր վերջի հանգրվանը ինչ է լինել։ Մենք մտածում ենք հաջորդ խաղի մասին։ Ինչ բնույթի ակցիաներ եք նախատեսում Երևանում։ Սիրո, հաշտության, ինքնամաքրման, բարության, արդարության, ճշմարտության։ Օրինակ այնպիսին, ինչպիսին 18-ին արվում էր պետական գերատեսչություններ, չէ, պետական գերատեսչությունները շրջապակում մտնում էին աշխական հաստատություններ, նկատեմ ինչ բնույթի ակցիաներով են պատրաստում իրենց։ Ինչ ունենք ակցիա անելու։ Ինչ ակցիա։ Ապրում ենք մեզ համար։ Հիմա որոշում ենք այսպես ապրել, ասենք մեր տներում չեն դրսում։ Դե որովհետև մարդիկ այս պահին, ովքեր նաև ուզում են հաստատ։ Չեք ուզում ինձանից լսել։ Ձեր։ Ես միայն կարող եմ ձեզ օրտնել, ձեր ճակատը համբուրել։ Ոչ բան չկա։ Հիմա քաղաքական պայքար է առաջնում։ Չէ, շատ խորը հոգևոր պայքար է, ասած ստի եւ ճշմարտության մասին է։ Այստեղ քաղաքական որևէ բան, իրենք կուզեն, շատ կերազան ու քաղաքական դառնա, որ նայեք, ես համացանցին էլ չեմ հետևում, բայց ինչ-որ բաներ են կանոններ են հնչեցնում, որ ձեր շարքերում են, ձեր թիկունքում են, իրենք բոլոր մարդիկ իրավունք ունեն եւ իմ թիկունքում լինել, եւ իմ առջևում լինել, եւ իմ աջ կողքում, եւ իմ ձախ կողքում, ներառյալ նաեւ իրենք։ Եթե իրենք գույն ունեն, սև ու սպիտակ չեն, բնականաբար իրենց ինչ ասեմ, այդ մարդկանց, ես չգիտեմ ով ինչ է ասել, բայց մենք Արթուր Վանեցյանը, Ռոբերտ Քոչարյանը կարող են լինել առաջին շարքերում, այդ անուններ։ Հիմա առաջին շարքերում ովքեր են։ Դե այս մարդկանց որպես առաջին բոլոր մարդիկ, նորից եմ կրկնում, բոլոր հայ մարդիկ, հայրենիք ունեցող մարդիկ։ Այստեղ տեսեք ովքեր են եկել միացել։ Պարզ մարդիկ, ինչեւ ամենաբարձր աստիճաններով։ Նշանակություն ունի դա հայրենիքի կորստի հետ։ Դե մարդկանց ինչ որ հատված օրինակ ասում են, որ ովքեր ուզում են, որպեսզի կեղծ, ինքնաբավարարված եւ այլն, այլ կերպերով, բնույթով, նկարագրով, չգիտեմ, ինչ որ բաներով պայմանավորեն իրենց վախերը արդարացնելու համար, ինչ ասես կասեն։ Ինձ հազար անգամ են ասել։ Հիմա ես ԿԳԲ-ի ագենտ եմ օրինակ։ Ինչ ասեմ ես։ Այդ մարդիկ ուրիշ բան չունեն ասելու, հավատացեք, գաղափարական որևէ բան չունեն, ես ասել եմ, հիմա չեմ ուզում շատ իջնել ամենա ստորին աստիճաններին, բայց ասել եմ իրենց, եթե փողոցով եք վերաբերվելու, փողոցով էլ պատասխան կստանաք, եթե գաղափարական դաշտում եք ուզում, գաղափարական դաշտում եք կստանաք, բայց, վերստին ասում, իրենք մնացել են փողոցում, սա է պրոբլեմը, իրենք փողոցից չհասան տուն, չվերադարձան, չհասկացան, թե իրենք ով են, որտեղ են գտնվում, մարդկանց կյանքի, իրենց գործունեության հետևանքով մարդկանց կյանքը ինչ աղետների է մատնվում, չհասկացան, մնացին փողոցում, մարդկանց վրա թքելով մնացին, հայոյանքով մնացին, ականջ կտրող, լեզու կտրող մնացին, սրանք են։ Հիմա ամբիոնից, որ Պետրավոր ելնում խոսում են, կներեք, որ այսպես եմ ասում, բայց թող գնա իրենց հասնի, աչքով եմ ասում իրենց բոլորին, Պետր Պետուրներով վեր են կենում ամբիոններից խոսում են, հետո գնում են իրենց ներողություն, հետո գնում են իրենց բաներում, խմելու ժամանակ սկսում են իրար պատմել, մենք չգիտենք դրա մասին, լրիվ ինֆորմացիաները մեզ հասնում են հենց իրենց միջից։ Ասեմ ձեզ, որ իրենց բարձրաստիճան քաղաքացիական պայմանագրի անդամներ են, որոնց ողջունում եմ։ Արդեն իսկ ներքին ուղերձներ են հղում մեզ, թե ինչպես կարող են միանալ։ Ես էլ իրենց պատգամ, թող հիմա մտածեն դրա մասին։ Ինչ է գրի պատմում։ Ես ճիշտ հասկացա, ես ճիշտ հասկացա, դուք։ Սրա մի րոպե, կներեք, սրա մասին չէի ուզում ասել,
Բայց այնքան փորփրեցի, որ ասեմ, տվեր, չվախնակ, ոչինչ։ Մի ճշտո հարց, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք ակցիաների, այնտեղ օրակարգի մասին։ Չէ, դե տեղում դուք ինչպես եք պարտադրել իշխանության հրաժարվել սահմանազատման գործընթացից։